Հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք մանկապարտեզային կրթական ծրագիրը։ Պատկերացնենք, որ մեր կառավարության, այսպես ասած, անդամները 10 տարեկան երեխաներ են, 10 տարեկան, չեմ ասում 16, ասում եմ 10։ Եվ նրանք, ասենք, միջին ինչ-որ դպրոցում են սովորում, մանկապարտեզը արդեն ավարտել են։ Ուրեմն իրանց բանակը քարոզչական մեզ ամիսներով, տարիներով հուշում էր, որ մեզ կպաշտպանեն Միացյալ Նահանգները։ Այն էլ առանց որևէ դաշինք կնքելու, որևէ բազա ունենալու Հայաստանում, որևէ պարտավորություններ վերցնելու, որևէ երաշխիք տալու, միայն Տրամպի WhatsApp-ի համարով։ Հիմա եկեք նայենք այն բոլոր երկրներին Պարսից ծոցի, որոնք պարզվում է Տրամպի WhatsApp-ի համարը չունեն, բայց նրանք ունեն ռազմական ներկայություն, ռազմական բազաներ, պաշտոնական դաշինք, պայմանագրեր Միացյալ Նահանգների հետ։ 12 երկիր։ Ոչ թե WhatsApp-ի համարը, որ նրանք երևի չկարողացան գտնեն, այլ պաշտոնական պայմանագրեր եւ պաշտոնական ռազմական բազաներ ունեն այնտեղ։ Եվ տեսեք, թե որ երկրներին հարվածեց Իրանը այս պատերազմի ժամանակ, եւ որ երկրները չկարողացան Միացյալ Նահանգներից ստանալ այն պաշտպանությունը, որի վրա հույս էին դրել։ Կրկնում եմ, ունենալով պաշտոնական պայմանագրեր, համարվելով պաշտոնական դաշնակիցներ Միացյալ Նահանգների եւ իրենց տարածքում ունենալով ռազմաբազաներ, Միացյալ Նահանգները չկարողացան նրանց պաշտպանել։ Երևի WhatsApp-ը չէր աշխատում։ Ուրեմն հետեւյալ երկրներում, հետեւյալ ռազմաբազաների վրա հարձակում է կատարվել, արդեն 17 օր է այս պատերազմը տևում է։ Միացյալ Արաբական Էմիրատներ, Ալ-Դաֆրա, Ֆաջարա, երկու բազաների վրա։ Բահրեյնում, Ջուֆայր եւ NSA Բահրեյն, դե նույն օբյեկտն է։ Միացյալ Նահանգների 5-րդ նավատորմի սպասարկման բազան է Բահրեյնում, որը կարևորագույն դաշնակիցներից մեկն է Միացյալ Նահանգների Պարսից ծոցում։ Քուվեյտում Ալի Ալ-Սալեմ ռազմական բազան նույնպես հարձակման է ենթարկվել։ Հորդանանում Մուաֆակ Սալտի բազան, օդային ուժերի բազան Միացյալ Նահանգների Հորդանանում նույնպես հարձակման է ենթարկվել։ Կատարում Ալ Ուդեյդ ռազմական բազան, որը խոշորագույն բազաներից մեկն է Միացյալ Նահանգների այդ ամբողջ տարածաշրջանում եւ Կատարը ամենակարևոր դաշնակիցներից մեկն է։ Իրաքում Հարիր օդային բազան Էրբիլի կողքը եւ Camp Victoria երկու բազան, այդ երկրորդը Բագդադի կողքը, մեկը Էրբիլի կողքը, մեկը Բագդադի կողքը։ Միացյալ Արաբական Էմիրատներ, Բահրեյն, Կուվեյթ, Հորդանան, Կատար, Իրաք, այդ ասեցինք, Իսրայել։